Այսօր փետրվարի 15-ն է։ Հովհաննես Թումանյանի ծննդյան 150 ամյակն է։ Կարդում ենք Թումանյան ու նվիրում ենք բոլորին։ Հովհաննես Թումանյան գրունկները։ Հովհաննես Թումանյան քամի։ Հովհաննես Թումանյան ծաղիկները։ Ուր գնացի ծաղիկները, սուս ծնացեն հողի տակ, տարձասկված ող ձմերը, ձյուն ծածկոցով սպիտակ, կրակ առնան արևներ ետ, իր շողերով չեն տանի, ծնրան սասնի ծտերի հետ, ձյուն ծածկոց կանաչ աղբեր։